սա իսկական հեղափոխական փող, այս սա հեղափոխություն է։ Վերջի ժամանակահատվածի առողջապահության ամենահամարձակ որոշումներից մեկն է։ Շատ ցավոտ է լինելու, եթե այդ ամեն ինչը պարզապես ֆիասկո ապրի։ Պետական առողջապահական գործակալության նախկին ու ներկա տնօրենները համակարծիք են միայն մեկ հարցում. Օֆերտայի սկզբունքի կիրառումը հեղափոխական որոշում է։ Մնացած բոլոր հարցերում նրանք հակադիր կարծիքներ ունեն։ Նախկինում գործող պետպատվերի պայմանագրի փոխարեն հունվարի 1-ից գործում է օֆերտայի պայմանագիրը։ Պետության կողմից երաշխավորված առողջապահական ծառայությունների մի մասը պիլոտային ծրագրով 6 ամսով փոխհատուցվում են օֆերտայի պայմանագրի սկզբունքով։ Այս փոփոխությամբ այլևս բուժհաստատությունների համար պայմանագրային գումար կամ փոխհատուցման ընդհանուր ծավալ չկա։ Կա բյուջեով սահմանված գումար, ըստ որի մատուցվում է ծառայությունը, անկախ նրանից, թե որ բուժհաստատությունը կմատուցի ծառայությունը։ Հիվանդը որ բուժհաստատություն գնաց, այդ բուժհաստատությունը համապատասխան բժշկական ծառայության դիմաց տրվում է փոխհատուցումը։ Այն լիմիտները, որը որ դրվում էր բուժհաստատություններին, այսինքն այն ծավալը, որը որ պետությունը պարտավորվում էր իրենց փոխհատուցել, բուժհաստատությունների մակարդակից վերանում է և գնում արդեն պետական բյուջեի համապատասխան ծրագրի մակարդակ։ Ոչ բոլոր բուժհաստատությունները կարող են օգտվել օֆերտայից, քանի որ կան սահմանափակումներ։ Եթե հիվանդանոցը որևէ ծառայության համար չի ստացել պետպատվերի հայտի հաստատում, ապա զրկվում է այդ հնարավորությունից։ Գրված է, որ նրանք, ովքեր պետպատվեր են դիմել, դիմել էին պետպատվերի, ինչը ստացել են, այո, դրանով ամենակ օֆերտա։ Այսինքն սա օֆերտա չի, սա ինչ որ մի հատ տարօրինակ պայմանագիր եք կնքել, անունը փոխեք։ Իրականում ինքը օֆերտա է, բայց այստեղ մենք մի հատ կարևոր սկզբունքի պետք է գանք։ Արդյոք օֆերտայի շրջանակներում բոլոր բուժհաստատությունները պետք է ներառված լինեն այդ ցանկում։ Այո, բոլորը, որոնք որ բավարարում են համապատասխան պահանջներին։ Այսինքն մենք չենք կարող նոր բացված մասնագիտական հագեցվածություն ունեցող եւ այլ բուժհաստատություններ ամբողջությամբ ներառենք օֆերտայի ցանկում։ Տվյալ կազմակերպություն, եթե օրինակ ունի նեյրով իրաբուժություն, եւ նեյրով իրաբուժությունով դուք թույլ չեք տվել իրեն, չեք տվել պետպատվեր, պետպատվեր չեք տվել, դուք էլ չեք էլ տալու, ինչու՞։ Բայց չէ՞ որ երկրի ղեկավարը, անկառավարության ղեկավարը հայտարարում էր, որ չպետք է լինի կազմակերպություն, որը չունենա պետպատվեր։ Կարծում եմ, որ շատ ավելի ճիշտ տարբերակ է, ոնց որ գործում է այս պահին դասոց պատետի շահառուների սպասարկող բժշկական կազմակերպությունների ցանկը, եթե լիցենզիա ունի, անձայն, առանց որևէ խնդրի նա մտնում է ցանկի մեջ եւ կազմակերպությունը այդ պայմանագիր են կնքում։ Օֆերտայի հետ կապված դժգոհությունները ստացել առողջապահության իրավունք կազմակերպությունը, իսկ պետական առողջապահական գործակալության ղեկավարը շեշտում է, իրենք միայն գոհունակության խոսքեր են լսում։ Օֆերտայի հետ կապված բնականաբար ոչ, դժգոհություններ չկան, որտեղ բուժհաստատությունները միայն գոհ են, որովհետեւ բոլորի համար հասանելի է դարձել, այսինքն եթե նախկինում կար որևէ սահմանափակում, հիմա այդ սահմանափակումը վերացված է։ Բուժհաստատությունից անկեղծ ասած դժգոհություն այս պահին չեմ լսել։ Ֆինանսական միջոցները բավարար չեն, Ծաղիկ Վարդանյանի խոսքով 2018-ից 19 թվականներին նախնական հաշվարկ է կատարվել, ըստ որի մոտավորապես 220-ից 240 միլիարդ դրամ կպահանջվի բուժառուներին առանց սահմանափակումների սպասարկելու համար։ Այսինքն, եթե այսպես փաստում ենք, արձանագրում ենք, որ մոտ անգամ 2 գումար է պետք։ Եվ իմ համար, իմանալով այս ամեն ինչը շատ ավելի մանրամասն, ինձ համար այս որոշումը ես որակել եմ հեղափոխական և անիրականանալի։ Կրկնակի բուժօգնության ծավալը, չգիտեմ ով է գնահատել, բայց ըստիս մի քիչ չափազանցված է, որովհետև չեմ կարծում, որ մենք այդ ծավալի դիմելության աչք ունենանք։ Ահարոն Բարսեղյանը նույնիսկ մոտավոր թիվ չի նշում, թե ինչ կարժենա ամբողջական սպասարկումը, ասում են նախնական հաշվարկ կատարել են, մոտավոր գիտեն, թե ինչ ռիսկեր կան և ճիշտ ժամանակին կմիջամտեն, որպեսզի ֆինանսական անվերահսկելի վիճակ չստեղծվի։ Կարծում եմ, որ մենք որոշակի ծրագրի շրջանակներում կունենանք գերակատարումներ, որովհետև դա ակնհայտ է, որ մենք ունենք համապատասխան գերակատարումներ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ կառավարության որոշումով համապատասխան մեխանիզմները կան, նաև դրանց ազդեցությունը երկարաժամկետ կտրվածքով մինչև տարվա վերջ մեղմելու։ Հիմա ամենօրյա մոնիթորինգ են իրականացնում, այս պահին նախնական կանխատեսումները իրականանում են։ Մեր հիմնական հոսունությունը կամ դիմելիությունը էականորեն բարձրացել է միայն արտահիվանդանոցային դժվարամատչելի հետազոտությունների մասով, այսինքն եւ որի մեջ ամենամեծ տեսակարար քշերն ունեն համակարգչային շերտագրությունն ու մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա հետազոտության իրականացումը,
որը որ շատ դեպքերում չեմ կարող ասել, որ ամբողջությամբ ցուցված է պացիենտներին տվել միջամտության իրականը, տվել հետազոտության իրականացումը։ Ահարոն Բարսեղյանն էլ է ընդունում ֆինանսական ռիսկեր կան, սակայն մշակել են տարբեր սցենարներ՝ երամսյակի ու անգամ ամսվա կտրվածքով։ Հատկացված միջոցների սպառման դեպքում կորոշեն, թե որ ծառայությունները կկազմակերպվեն հերթագրման սկզբունքով։ Նրա կարծիքով 6 ամիս հետո համակարգում ֆինանսական այնպիսի անկառավարելի վիճակ չի լինի, որ ստիպված լինեն հրաժարվել այս հեղափոխական որոշումից։ Շեշտում է, այս պահին նման նախադրյալ չկա։ 2024 թվականի հուլիսի 1-ից, երբ կսկսվի առողջության ապահովագրության ներդրման գործընթացը, պետական առողջապահական գործակալությունը կդադարեցնի գործունեությունը։ Փոխարենը կձևավորվի առողջության ապահովագրական հիմնադրամը։ Դրանից հետո կվերանայվեն նաև պետպատվերով մատուցվող հիվանդանոցային ծառայությունների գները։ Հիմա բժշկական կենտրոնները դժգոհում են, որ պետության կողմից սահմանված գները շուկայականից անհամեմատ էժան են։ Անկեղծ ասած, ինձ թվում է, մենք երբեք չենք ունենա այն իրավիճակը, որ մեր բուժհաստատությունները չդժգոհեն պետպատվերի գներից։ Այո, որոշ դեպքերում կան դրա օբյեկտիվ պատճառներ, այո, պետպատվերով փոխացում են գները, քիչ, շատ քիչ դեպքերում միգուցե բավականին ցածր են, բայց հիմնականում դրանք աշխատող, ադեկվատ փոխհատուցման համար գներ են, բայց ինչևիցե ապահովագրության նախապատրաստման հիմնական աշխատանքներից մեկը դրանք հենց գնագույացման նոր հաշվարկների իրականացումը։ Այո, ապահովագրության շրջանակներում նախատեսվում են գների փոփոխություններ եւ գների եւ փոխհատուցման կոդերի, այսինքն անվանացանկի փոփոխություն եւ համապատասխան գների փոփոխություն։ Ահարոն Բարսեղյանի խոսքով այդ առումով արդեն իսկ մեծ աշխատանք է կատարվել։ Նախնական արդյունքը կա, որը քննարկվում է մասնագիտական ասոցիացիաների ու մյուս կառույցների հետ։